Մազերն ուղեցնելու համար օգտագործում է քիմիա։ Տարապում մազերը չորացնող սարքով եւ մազերի խոզանակով, կամ որ ավելի վատ է, օգտագործում մազերն ուղեցնող հերթուկ, որը վնասում եւ վառում է մազերը։ Կամ էլ դուք կարող եք ակնթերթորեն ուղեցնել ձեր մազերը, պարզապես սանրելով դրանք Simply Straight կերամիկական սարքով։ Այն իր մեջ համադրում է հերթուկի հզորությունը փափուկ եւ նուրբ հարդարման խոզանակի հետ, որպեսզի մազերն ուղեցնելու գործընթացը դառնա այնքան թեթեւ, որքան սովորական սանրվելը։ Ոչ մի վնասված մազ, ոչ մի քիմիա, բացի այդ, հիանալիորեն դասավորված կերամիկական Անատոմիկները հրթեցնում են ցանկացած տեսակի խճճված մազերը, լինեն դրանք հաստ, բարակ, փափուկ թե կոշտ։ Simply Straight կերամիկական սարքը արագ տաքանում է, և դուք կարող եք կարգավորել վերջին իստակությունը։ Շնորհիվ այն բանի, որ դուք միաժամանակ ուղեցնում և հարդարում եք նույն սանրով, արդյունքն իդեալական է ստացվում, և դուք ավելի քիչ ժամանակ եք ծախսում։ Շտապեք, այս առաջարկը սահմանափակ է։ Պատվիրեք նոր անհավանական կերամիկական այս սանրը մազերն ուղեցնելու համար։ Simply Straight